Հայերեն որ գրականի դերսուլուկ նվի բողոսարակյալի հրովմիացին նրում կրաստուկի ուտարորդուլուկի մեջ, իկարտամ առաջին համար, հրովմիացի սուլ մեկ, արդ, թադաբարդություն չիգա Քրիստոս Իսուսով եղողներուն, որոնք բարդնավոր կերպով չեն բարդ։ Հավարապար ձեզ մեզ շատերը գիշեն, 1992-ի ապրիլ 29-ի խրովությունները, որտեղի ունեցան Լոս Անջելոսի Հարավային շրջանի մեջ, երբ սևամորդները ըմպոստացան դեղական կառավարության թեմ, քանի որ թադրամը ազատ հրճագեց քանի մի ոստիկաններ, սպիտակամորթ ոստիկաններ, որոնք անկուտորեն ձեզ էին Ռոդնի Քինգ կոչեցյալին, որ թմրեցուցիչներու աստեցության դարպը գտնվեր։ Այդ շրջանի մեջ գտնվող վաճառականները թալանեցին, խանութները և ինքնաշարժները հրգիզեցին։ Reginald Denyanov կամյոնի վարիչմը, որ դեղյակ չեր, թե այդ շրջանի մեջ խարնավություն էրգային, իր կամյոնը կշելով այդ շրջանին անցավ և խորովարարները ավուշներով իր կամյոնի վարուհանները չախ-չախեցին, անոր կամյոնեն թուրս կաշեցին, և լավ մտպեցին, մինչև որ գես միրած վիճակի մեջ զինքը փոխադրեցին հիվանդանոց։ Բարեպաղկաբար Mr. Denyan վերապրեցավ, բայց իր թանի օրը Mr. Denyan ոտքի եղավ և գնաց զինքը ձեծող ավազակներուն, մայրերուն մոտ և անոնց ասավ, թե ինքը ներած է անոնց ավազակներուն կադարած կստմների առարդը։ Ոչ իր մներ, որ քորդված էր այս անմեր մարդում թեմ։ Բայց այս մարդը ներեց այդ ավազակներում, երբ անոնք զողջում չեին հայտած, արժանի չեին ստանալու Mr. Denyan-ներումը, որդև զողջում չեին հայտած, զողջահար չեին։ Պաստապանները թադարանի մեջ կտնուող խոլոր մատիկ ապշարի ան, իդես այս կիրողության։ Սարայն, ուզեմ ձեզ հիշեցնել, թե ասված նույն ձևով մեզի հետ կվարգի։ Հիսուս մեր մեղկերուն համար անարգվեցավ, ձերցվեցավ, մահվան թադապարտեցավ, խաչվեցավ, որպես մեզ աստոյդ հաշտեցնե և որևս մենք կարովանանք մեղկերուներում ստանալ։ Հրոմիացիս 5:8-ը աստված իր անհում սերը մեր համտեպ երբ հայտնեց, երբ մենք արդար էինք, երբ մենք անմեղ էինք, ոչ, աստված իր անհում սերը հայտնեց մեր համտեպ, երբ մենք դագավին մեղավորներ էինք մեղքի մեջ խրջված, արժանի չէինք ստանալու աստոներումը և շնորը։ Նոր են գողորուցացիս առաջին գրող 21-22 համարներում մեջ կգարտան հետևյալը, խողոսարքյալը գսե գողոսացի Քրիստոնյաներում, ժամանակ մգար, երբ թուք աստուցմե ոտարացած և հերացած էիք, ձեր չար քոձերով և խորութներով աստո դշնամիներ նեիք, բայց Հիսուս իր մահով ձեզ աստո էդ հաշտեցուց, որպեսի ձեզ գայնեցնե անոր թիմած, որպես Սուրբ ամպից անարատ անցեր։
Ուրեմն ժամանակ կար, երբ մենք Աստծո ճշնամիներն էինք։ Մեր չար քորձերով, չար խորհուրդներով Աստծո հետ ճշտամացած էին, Աստծուց մեզ օդարացած, հեռացած էին, բայց Հիսուս իր մահով մեզ Աստծո հետ հաշտեցուց, մեզ Աստծո մոտեցուց, մեր մեղքերը ներեց, եւ այդ պատճառ եղավ, որ մենք օրը արժանի մտնանք Աստծո առաջ կանգնելու որպես անմեղանցեր։ Այս արարքը նոր պետականը կոչէ շնորք, շնորք, արժանի չենք Աստծո սերը ստանալու, արժանի չենք Աստծո ներումը ստանալու, բայց Աստված մեզի շնորք գծուցն է։ Ակլիո մեջ համակումար նգար, որում ներգա էին բազմաթիվ քրիստոնյա աստվածաբաններ, աշխարհի չորս կողմերեն մոնարկված, եւ ուզեին որոշել, թե քրիստոնեության ամենակարևոր ուսուցումը կամ վարդապետությունը ինչ բան էր։ Ուզեին գիտնալ, ինչ ուսուցում քրիստոնեությունը գզադեր մյուս կրոնքները։ Երկար վիճապանությունները և քննարկությունները վերջ, C.S. Lewis խոչված աստվածաբանը ներս մտավ, այդ սրահին ներս մտավ, ամբողջը մեծ հարգանք ունեին C.S. Lewis-ի անդեր, որտեղ գանցված էր որպես 20-րդ դարու ամենահայտնի քրիստոնյա աստվածաբան։ Ոմանք C.S. Lewis-ին կոչեին արքայական Բողոս Արաքյալ, որտեղ C.S. Lewis, երբ Oxford համալսարանը գնաց, Անգլիացի էր, Անգլիայի Oxford համալսարանը գնաց, անաստված էր, Աստծո գոյության չէր հավատում, ավերանը չէր վերադարձած։ Այդ համալսարանի մեջ տեսավ, որ շատ քրություններ գային քրիստոնեության թեմ, ուզեց բրբդել տեսնելու, թե այդ անպաստանությունները ճիշտ էին, թե ոչ, և գտավ, որ քրիստոնեության դեմ գրված բոլոր անպաստանությունները անհիմն էին և սխալ էին։ Եվ սկսավ գարկալ ավետարանը, և թարցե եղավ, համոզվեցավ, որ ավետարանի ուսուցումները ճշմարիտ էին, թարցե եղավ, և աստվածաբանություն սուրեցավ, քրիստոնյա աստվածաբան եղավ, քրիստոնյան գրոնքը պաշտպանող անձ եղավ։ Իր բոլոր կրած քրքերը փիլիսոփայական են, բայց քրիստոնեական գրոնքը պաշտպանեն աստվածաշունչի ավետարանի ճշմարտությունները հաստատ են։ Այս մարդը շատ խելացի անձ մներ, շատ փայլուն անձ մներ, և անոնք, որոնք զինքը կնկատեին որպես արքայական Բողոս Արաքյալը, հավանաբար ճիշտ են։ C.S. Lewis-ը երբ այդ սրահին ներս մտավ, ամբողջ իրեն մարդուցին, «Դու ի՞նչ կխորիս, քրիստոնյական գրոնը զադրոշող վարդապետությունը ո՞րն է»։ Եվ C.S. Lewis առանց վարանումի սաղ շնորք։ Միան քրիստոնյական գրոնքի մեջ շնորք կգտնվի։ Մյուս գրոնքներում մեջ մարդ պետք է աշխատի Աստծո սերը ստանալու։ Մարդ պետք է օրենքներով հնազանդի, կամ իր անձը զրգե, իր խաչուկները, կամ իր անձը պետք է դանչե, կամ իր անձը պետք է չարչարե, որպեսզի Աստծո հավանություն ստանա։ Քրիստոնյական կյանքի մեջ մենք մեր անձը չենք զրգել, խաչուկները, մեր անձը չենք չարչարել, մեր մարմինը չենք խոշորել, մեր անձը չենք չարչարել Աստծո սերը ստանալու, մեր բարեկործություններով չենք նարշարի Աստծո սերը և անօրինելումը։ Աստված իր սերը հայտնեց մեզ, երբ մենք Տեր միավորինք և հասկա շնորհք կոչվի։ Միան քրիստոնյական գրոնքն է, որ շնորհքի ուսուցումը ունի։ Աստծո սերը, ներումը, ողորմությունը ձախու չենք կնարարներ, չենք կնարքներ, չենք կնար մեր պարեկործությունով մեր անձը արժանի թարցնել Աստծո սիրուն։ Եպեսացի Սիրվը գլուխ 6-7 համարներ։
Se Jesusi het vos argeldese, Jesusi het mes havutsanets, yev nstetsuts yev gnavornerun het, vor besi tsuits da ir shnorkin kerazants mechutyuna. Աստծո շնորհքին կերազանց մեծությունը կհայտնվի կամ հայտնվեցավ, երբ մեզ նման մեղքի մեջ մեռածները կհարուցանեն և ամոնց թիրքը կբարձրացնեն և մեզ կնստեցնեն երկնավորներուն հետ հրեշտակներու թասին մեջ պիտի նստինք. Եվ այսպեսով Աստված կարելայդ է իր շնորհքին կերազանց մեծությունը. Թե ինչպես մեղավորմը գարդարանա։ Եվ ընդունինք, երբ հավատքով ընդունինք Աստծո հրավեր, Աստված մեզ կնկատի որպես անմեղներ, որոնք երբևից է մեղ չեն խոսած։ Եվ այսօր Մարկոս արքայանս է այլևս թադաբարդություն չկա Իսուս Քրիստոսով եղողներում թադաբարդություն է կազատվի, օրենքի թադաբարդություն է ձերծ կմնակ, երբ Իսուս Քրիստոսով կգտնվում։ Շնորհքի վարդավետությունը նաև մեզ կվստահեցնե, թե պետք չէ հուսադինք, երբ կատարության չափանիշին չենք հասնել, որտեղ Իսուսի շնորհքը բագասը կլրացնի։ New York քաղաքի ցուգիշուգային մեջ կապրեր աղքատ մուրացկանը, որ իր առօրյա ուտելիքը կստանար աղբանոցներեն, որոնք ճաշարաններու ետևը կգտնվեին։ Օրն ալ հոտած պանչարաններու միջև կդավ վիճակահանության տոմսակը, ձոր վերջուց գրբանը կրավ։ Օրաթերթերը կհայտարարեն վիճակահանության շահող տոմսակներու թիվեր։ Եվ երբ այս աղքատ մուրացկանը իր տոմսակը գրպանին հանեց, տեսավ, որ այդ տոմսակը, որ աղքանոցեն նստատը վերսուցած էր, 5 միլիոն դոլար շահած էր։ Եվ փոխանակ 5 միլիոն դոլար մեր անգամ են ստանար, որոշեց, որ ամեն տարի 234,000 դոլար ստանա մինչև 20 տարի իմաստուն մարդեր։ Մեղակ ամենանեն թավանապար ծախսեր կամ ասխեր։ Այսպեսով իր գյանք ապահովեց մինչև 20 տարի։ Գնաք երևակայել այս մարդուն ուրախությունը, երբ այսքան ցին դիրացավ։ Հիմա այդ դոմսակը, վիճակահանության տոմսակը իր տրամով չէր քնած, կոչը չէր հրած այդ տոմսակին դիրանալու։ Պիտեսեք բախտը ժպտաց իրեն։ Այո, բայց հասան շնորհքի արտահայտություն մնա։ Չաշխատեցավ, քրտին չթափեց այդ տրամի շահելու։ Իրեն դրվեցավ որպես ծրի պարգև և Աստծո շնորհքը ծրի պարգևն է, որ կընդունվի միայն հավատքով։ Եվ մատերնական առորդը երկելով, պիտի ես ապրակենք մեր այսօրվա մասին։